Բարև ձեզ, քանի որ ես արդեն շուն ունեմ, հիշեցի, որ տանը պիտի նաև ունենամ շան եղունկները կտրելու համար նախատեսված մկրատ, ժամանակին պատվիրել էի, և արդեն մի տարի կլինի, որ պատվիրել էի, Ուտով ոտենց հիշեցի, որ տունը այդ մկրատից պիտի ունենամ, մանեկա և կթա այս պաթետը, ինքը բացված չէ, պաստորեն, ես չէի բացել, արդեն ամսաթիվը վրայի ճնջված է, համարյատե բան չի երևում, 14 թիվ, երևի դեկտեմբերի, 12, այստեղ 14, չորտենց մի բան է նշված, մի խոսքով, և որոշեցի ձեր ներկայության բացեմ այս պաթետը, այստեղ նշված է, որ 3 դոլար է արժեցել սա, բայց ինչ կանգ դեմ ավելի է ժանայալ, ուղակի տենց երեկը մի քիչ ավելի թանկ եմ նշել վրան, իբեյց է պատվիրել, բացենք տեսնենք մեկ տարի հետո բացում եմ և տեսնենք, թե ինչ է նրա ներսում, հույսով ենք այդ մկրատն է, այո, այսպիսի գեղեցիկ մկրատ շան եղունգները, կատու, շուն, երվի թե տենց, կատու եղունգները դժվար թե կտրեն, բայց շունը, որ երկար ժամանակ մնում է տանը, եղունգները երկար մնրա և հարկավոր է կտրել, այսպիսի հետաքրքիր մկրատ կփորձարկեմ շունիկի վրա, կտեսնեմ ոնց է կտրում, ահա և նա է հաչում, նա բուլտերիեր ցեղատեսակի է, ասում մի քիչ վտանգավոր շուն է, հա մի քիչ չարություն անում է, բայց դե հույսով ենք ժամանակի ընթացքում կխելոքանա, բայց շատ մարդամոտ է, դա էլ շեշտենք, շնորհակալություն դիտման համար, ստեսություն։